զեկուցող էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, այս տարվա սկզբից պարարտանյութերը, մասնավորապես ազոտական, ֆոսֆատական և կալիումնական պարարտանյութերը կտրուկ գնաճ են արձանագրել 2.5-3 անգամ, և դա իրականում գյուղատեսությամբ զբաղվող փոքր ֆերմերներին դրել է շատ փխրուն և խոցելի իրավիճակի մեջ, և մենք գործընկերներով բազմաթիվ քննարկումներ ունեցանք, խոսեցինք գյուղացիների հետ և որոշեցինք հանդես գալ փոքր ֆերմերներին աջակցության ծրագրով, այսինքն մինչև 3 հեկտար հողատարածքում մշակություն իրականացնող ֆերմերային տնտեսություններին սուբսիդավորել պարարտանյութի վաճառքի գնի 50%-ը, բայց ոչ ավել, քան 9000 դրամը։ Սահմանափակումը վերևից դրել ենք, 3 հեկտարի սահմանափակումը դրել ենք այն պատճառով, որ ավելի խոշոր հողօգտագործողները կամ ֆերմերային տնտեսությունները իրենց արտադրողական հաշվին արդեն նվազեցնում են պարարտանյութի գնի ազդեցությունը վերջնական ապրանքի վրա, և հետևաբար աջակցության կարիք ունեն փոքր ֆերմերային տնտեսությունները միայն։ Պետք է օգտվեմ առիթից և պարոն վարչապետ, կոչ անեմ բոլոր գյուղացիներին մաքսիմալ շատ մշակել իրենց հողերը, որովհետև այս տարի այս բազմաթիվ մարտահրավերները հաշվի առնելով ակնկալվում է պարենային անվտանգության այսպես դուրս մարտահրավեր մի կողմից, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ սննդամթերքի գները աճելու են, և գյուղատեսությունը դառնալու է ավելի հրապուրիչ, և այն ինչ որ 1 կամ 2 տարի առաջ այդքան էլ ձեռնտու չէր, այս տարի ավելի գրավիչ է դառնալու, և էլի կոչ եմ անում բոլոր մարդկանց, ովքեր ունեն հողատարածքներ, որոնք չեն մշակել նախորդ տարիներին, անպայման մշակեն, որովհետև դրա պահանջարկը լինելու է։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, մենք այս որոշմամբ իհարկե արձագանքում ենք գնաճին, մասնավորապես պարարտանյութերի շուկայում առկա գնաճին, բայց մենք նաև պետք է արձանագրենք, որ այսպես ասած, ինչպես տեսնում ենք, վերջին 2 տարիների ընթացքում գնաճային պայմանական չակերտավոր ասած գնաճային երկրաշարժեր են տեղի ունենում անընդհատ, առաջինը COVID-ներ, երկրորդը աշխարհքաղաքական զարգացումները, Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձությունները, և այս առումով այո լավատեսական ոչինչ առջևում չի սպասվում, բայց մյուս կողմից լավատեսական, եթե փորձենք բան գտնել այս ամեն ինչի մեջ, շատ դժվար է լավատեսական բան գտնել, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ այո նաև աճելու է գյուղատնտեսական արտադրանքի գները, և այդ առումով չմշակվող հողերի մշակման շահութաբերություն կարող է գոյանալ, որը նախկինում գոյություն չուներ։ Իհարկե այս առումով մենք նաև հասկանում ենք, որ կա զուգահեռ 1 ուրիշ պրոբլեմ, գլոբալ կլիմայի փոփոխության արդյունքում մենք ամեն տարի ջրի հետ կապված ավելի ու ավելի լուրջ պրոբլեմներ ենք ունենում, մանավանդ եթե հաշվի առնենք մեր ջրային համակարգերի մաշվածության աստիճանը, և այդ առումով մենք ձևավորել ենք այսպես պայմանական ասած օպերատիվ շտաբ փոխվարչապետ Մաթևոսյանի գլխավորությամբ, որ արձագանքի այս հնարավորինս արձագանքի, որովհետև մենք գիտենք, որ խնդիր ունենալու ենք, հիմա արդեն ակնհայտ է, որ խնդիր ունենալու ենք, և հիմա արդեն ավելի ակնհայտ է, հարգելի գործընկերներ, որ ավանդական գյուղատնտեսությունը ապագա չունի, չունի հեռանկար, որովհետև ջուրը, այո ջրի խնդիր կա, տեսեք մենք նախորդ օրը էկոնոմիկայի նախարարի հետ քննարկում էինք, որ և շատ ցավալի է, որ այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունում օրգանական պարարտանյութերի արտադրությունը չի զարգացել, որովհետև եթե մենք միտումները նայում ենք, աշխարհում զարգանում է օրգանական պարարտանյութերի արտադրությունը, և զուգահեռ էականորեն ավելանում է օրգանիկ գյուղատնտեսական ապրանքի գինը, այսինքն այդ ուղղությունը դառնում է շատ շահութաբեր բիզնես, բայց մենք այս զարգացման ծրագրերը չենք կարողանում պատշաճ ձևով իրականացնել, որովհետև մենք անընդհատ տեղային փոքր հրդեհներ
պայմանական մարելու տրամաբանության մեջ ենք, բայց մենք պետք է անընդհատ մեր տեսեք, մենք ջրի պրոբլեմի լուծման համար ծրագիր ենք ներդրել, որ կաթիլային ոռոգման անցնող միջև 3 հեկտար տնտեսությունները ազատվում են ջրի վարձից, բայց մենք չգիտենք այդ ի վերջո գործնականում դա իրագործվում է թե չէ։ Մենք պետք է հետևական գնանք եւ աջակցենք մեր մարզպետները ներկային, ես խնդրում եմ հատուկ ուշադրություն դարձրեք սրանց այս ամեն ինչին եւ օրգանական պարտանյութերի արտադրությանը եւ կաթիլային տնտեսության անցնել եւ ընդհանրապես ինտենսիվ գյուղատնտեսության անցնելու հրամայականը, որովհետեւ 5 գյուղատնտեսությունը 5 գյուղատնտեսությունից ըստ էության ավելի ու ավելի մնում է ուրվականը եւ այդ ուրվականին կենթանացնելու փորձերը դրանք ըստ էության ժամանակի եւ էներգիայի անիպաստ վատնում է եւ մենք պետք է շատ ուղիղ ակտիվ մեր սիրելի հայրենակիցներին սա կարողանանք ներկայացնել, իհարկե նաեւ աջակցել նրանց ինչով հնարավոր է եւ աջակցության մենք գյուղատնտեսության ոլորտում 11-ից ավել զարգացման ծրագրեր ենք ընդունել, բայց որոնք անհրաժեշտ ծավալով չեն աշխատում։ Եվ այստեղ մենք պետք է հետևական լինենք, համեցեք պարոն Քերոբյան։ Պարոն վարչապետ, դուք ճիշտ եք, ջրի հարցը գլոբալ կլիմայի փոփոխությունների համատեքստում ավելի ու ավելի բարդ է դառնում, անցած տարի մեր Հայաստանում ունեցել ենք 3.5 աստիճանով ավելի բարձր միջին ջերմաստիճան, քան նորմանը, որը աննախադեպ բարձր է, և աշխարհը մինչև 2030 թվականը համենայն դեպս ամեն տարի ավելի ու ավելի է տաքանալու, և այդ տեսանկյունից մեզ պետք է ջրի նկատմամբ շատ խնայող լինել, և որպես նաև գյուղատնտեսության համար պատասխանատու նախարար ես ուղղակի խնդրում եմ, որ ջուրը մաքսիմալ շատ պահվի և ուղղորդվի գյուղատնտեսության համար, որովհետև դա նաև պարենային անվտանգության հարց է այս պարագայում նաև։ Ուզում նաև անդրադառնալ պարտանյութերի հարցին, այո, աշխարհը արդեն այսպես ասած հեռանում է ազոտական պարտանյութերից, որովհետև բացի իրենց առողջապահական նշանակությունից, իրենք նաև դեգրադացնում են հողը և ավելի այսպես հետ է գնում դեպի կենսահումուսը, կենսաբանական պարտանյութերը, որոնք հարստացնում են հողը նաև, ինչպես նաև ապահովում են ավելի բարձրաջեք գյուղատնտեսություն։ Մենք հիմա մշակում ենք ծրագիր, որպեսզի խթանենք փոքր կենսաբանական պարարտանյութերի գործարանների կառուցումը Հայաստանում, որը թույլ կտա, որ մենք նախ ազատվենք այսպես ազոտական պարարտանյութերի բարձր գների ճնշումներից մի կողմից, ինչպես նաև մեր երկիրը ինքնաբավ դարձնենք բարձրորակ և առողջության համար անվնաս պարարտանյութերով։ Նաև ուզում եմ անդրադառնալ մինչև 3 հեկտար հողատարածքների կաթիլային ոռոգման հարցին, մենք պարոն Սանասյանի հետ 3 նայել ենք թվերը, դեռևս շատ անելիք ունենք առջևում, պլանավորված է եղել 22,000 հեկտար ունենալ, դեռևս ունենք 100 հեկտար, 35 պայմանագիր է կնքված, բայց միասին անպայման ուժեղ մարքեթինգային կամպանիա կսկսենք, որպեսզի սեզոնին ավելի շատ գյուղացիներ ունենանք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Իսկ սուբսիդավորումը ո՞նց ենք անելու, այսինքն գումարում ենք տալու մենք, ո՞նց ենք ճիշտ շահառուին նույնականացնելու։ Մենք փոխհատուցելու ենք մատակարարներին և այստեղ կարևոր դերակատարություն են համայնքի ղեկավարները նաև, այսինքն մեխանիզմը այսպես է, համայնքի ղեկավարները հավաքում են պահանջարկը և հայտը տալիս են մատակարարներին և մատակարարներից ապակե ստանալուց հետո արդեն փոխհատուցում են մատակարարներին։ Այդ աշխատանքը մարզպետները պետք է համակարգեն, որ ամեն ճիշտ լինի, և խնդրում եմ ուշադիր լինել, որ չարաշահումներ չլինեն, և համեցեք համասանս։